Բարև ժողովուրդ ջան, ձեզ կրկին ես եմ Նարեկը և ժողովուրդ ջան, ինչպես դուք տեսնում եք, ես նորից գտնվում եմ այսպիսի ինչ-որ մի հատ տան դիմաց և ժողովուրդ ջան, այսօր ես նորից կփորձեմ գոյատևել Minecraft-ում մեկ բլոկի վրա։ Մյուս վիդեոյի տակ, որտեղ ես գոյատևում եմ ժողովուրդ ջան, 6-րդ մասի տակ, դուք հավաքել եք 10 լայք և ժողովուրդ ջան, ես ուղղակի չկարողացա չնկարել այս վիդեոյի 7-րդ մասը և եթե ուզում եք այս վիդեոյի 8-րդ մասը, հավաքեք 10 լայք նորից և ես կնկարեմ 8-րդ մասը։ Հիմա մեկը արդեն 7-րդն է ժողովուրդ ջան, և ինչպես տեսնում եք, անցած վիդեոյից իմ ձեռքին հիմա այսպիսի բաներ կան և անցած վիդեոյում իմ տունը ավելի եմ մեծացրել։ Եվ ժողովուրդ ջան, այդ ուղղակի նայեք ինչ մեծ տուն է։ Եվ ժողովուրդ ջան, այսօր նորից կփորձեմ գոյատևել Minecraft-ում մեկ բլոկի վրա։ Իսկ ժողովուրդ ջան, առաջինը մենք պետք է այս բանը այսպես ջարդենք։ Եվ իհարկե պետք է մի հատ էլ կիրկա սարքենք, բան, քարե կիրկա պետք է սարքենք։ Ուղղակի պետք է նայեմ, տեսնեմ ինձ բան ունեմ, թե չէ։ Հիմա նայենք, տեսնենք ինձ փայտ ունեմ, թե չէ։ Այստեղ նայենք։ Եվ ժողովուրդ ջան, այո, ինչպես հիշում եք, այն մյուս վիդեոյից ինձ թուր ունեմ։ Վերջին ռաունդում ինձ թուր ընկավ, այսպիսի բան, ժելեզնի թուր ընկավ։ Եվ հիմա փայտ ենք վերցնում, և հիմա պետք է սարքենք բան։ Հիմա պետք է քարե բան սարքենք, կիրկա, որ ավելի արագ ջարդենք ամեն ինչ, այսպես դնում ենք արագ։ Այսպես արագ-արագ դնենք։ Այսպես արագ-արագ անեմ։ Մի րոպե, ժողովուրդ ջան, կորավ մի հատ բանից։ Հիմա սա դնում ենք այստեղ, մի հատ փայտ այստեղ, այսպես ենք անում և հիմա այս բաները մի րոպե, սա դնում ենք այստեղ և սրանք էլ այսպես ենք անում։ Մեկն էլ այսպես և վերջ ժողովուրդ ջան։ Կիրկան սարքել ենք, ինչպես տեսնում եք, կիրկա եմ հենց որ սարքել, քարե կիրկա, որ ավելի արագ ամեն ինչ ջարդենք, այսպիսի քարե կիրկա եմ սարքել, հիմա կարող ենք ամեն ինչ ջարդել և ժողովուրդ ջան, մեզ ընկավ այս ուգլից, սա շատ լավ է և մի հատ էլ կով ընկավ, սա այդքան էլ լավ չէ, այսպես արագ-արագ ջարդենք, տեսնենք լավ բաներից մեզ ինչ կարող է ընկնել։ Եվ ժողովուրդ ջան, իհարկե պետք է պեչկա սարքենք, չգիտեմ կհերիքեն մեր բաները թե չէ, բայց իմ մտքով կհերիքեն։ Սա այսպես ենք անում, սա այսպես, այս արագ-արագ անենք և ժողովուրդ ջան, շուտով կլինի իմ ծննդյան տարեդարձը դեկտեմբերի 18-ին, եթե ուզում եք ինձ նվեր անել, ամենալավ նվերը կլինի դա, որ մինչև իմ ծննդյան տարեդարձ, ժողովուրդ ջան, հասնենք 150 բաժանորդ։ Իմ մտքով դա կարող ենք։ Եթե հասնենք մինչև իմ ծննդյան տարեդարձ 150 բաժանորդ, դա կլինի ամենալավ նվերը։ Եվ ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, մենք այս բանից էլ սարքեցինք, այս պեչկայից, հիմա արագ-արագ ջարդենք և դոսկա ենք ընկնում, ժողովուրդ ջան, դոսկան էլի շատ պետքական է, այպես արագ-արագ ջարդենք։ Եվ ժողովուրդ ջան, ինչպես դուք նկատել եք, ես արդեն 2 օր է վիդեո չեմ գցում, դա կախված է նրանով, որ դուք ժողովուրդ ջան, իմ վիդեոների տակ այդքան շատ լայքեր չեք հավաքում։ Եվ ժողովուրդ ջան, այսպես սրանք, այս միսն էլ վերցնենք, միսն էլ է շատ պետքական, որ հանկարծ սովածանանք, կարողանանք միս ուտել։ Հիմա դե այդքան էլ սոված չենք, այսպես արագ-արագ ջարդենք ժողովուրդ ջան, և այս վիդեոյում արդեն երկու հատ լավ բան արեցինք ժողովուրդ ջան, որ խաղը ավելի հեշտ ասնենք։ Առաջինը կիրկա սարքեցինք և բանից էլ սարքեցինք, այս բանից, պեչկայից էլ սարքեցինք։ Հիմա այսպես արագ-արագ ջարդենք։ Եվ ժողովուրդ ջան, ում հետաքրքիր է, ես խաղում եմ Minecraft-ը վերջին վերսիայով։ Հիմա այսպես արագ-արագ ջարդենք, հիմա էլ ծառ ընկավ, ծառն էլ է շատ պետք, կարող ենք ծառով հետո դոսկա սարքել, սրանք այսպես արագ-արագ վերցնենք և տեսնենք էլ ինչեր ունենք մեզ այստեղ։ Այստեղ ոչ մի բան չունենք, բայց ավելի լավ է այստեղ մի քանի իր դնենք, որ հանկարծ ընկնենք, մեր իրերը չկորչեն և այստեղ մեզ իր լինի։ Ամենակարևորը այս թուրն ենք դնում, որովհետև ժողովուրդ ջան, թուրը շատ պետքական բան է և որ ընկնեմ, սա կարող է կորչել, պես որ այս ամեն ինչը դնում ենք այստեղ, այս չպետքական բաները, այս արագ-արագ դնենք, որովհետև ժողովուրդ ջան, այս բաները կարող են ընկնել և բանը, այս ամեն ինչը կկորչի։ Հիմա այսքանը բան ենք անում, վերջ, այսքանը դրեցինք, մնացածը չի հերիքում։ Այսպես սրանք վերցնենք, թող մեկն էլ այստեղ մնա ժողովուրդ ջան, վերջ։ Եվ ժողովուրդ ջան, ինչպես դնում ենք, ամեն ինչ վերցրեցինք, դրեցինք տեղը, այն մնացած մասերը պահեցինք։ Եվ ժողովուրդ ջան, այստեղ կարող ենք այսպիսի բան դնել, որով մենք ժողովուրդ ջան, բան կանենք, կենդանիներին կգցենք այս բանի մեջ, այսպես կարող ենք այս մասը այսպես փակել, չգիտեմ լավ է թե չէ, բայց ավելի լավ է ջարդենք ժողովուրդ ջան, գեշ է, հետո երբ կենդանի լինի, այդ ժամանակ արդեն նրանց կգցենք այս բանի մեջ։ Այս արագ-արագ ջարդենք ժողովուրդ ջան, արագ-արագ։ Եվ ժողովուրդ ջան, եթե ուզում եք իմ վիդեոները ավելի երկար լինեն, ավելի հետաքրքիր և ավելի շուտ դուրս գան, ուղղակի պետք է իմ վիդեոների տակ լիքը լայքեր հավաքեք և բաժանորդագրվեք ալիքին։ Հիմա սրանք էլ այդպես արագ-արագ վերցնենք, տեսնենք ինչ լավ բան է ընկնում, դեռ այդքան լավ բաներ չեն ընկնում, կուզեմ մի հատ սունդուկ ընկնի, որ սունդուկի մեջ լավ բաներ են լինում։ Հիմա այսպես արագ-արագ ջարդենք, և ժողովուրդ ջան, ուգոլ ընկավ, սա էլ է շատ պետքական, այսպես արագ-արագ ջարդենք, մի հատ էլ ընկավ, քարեր են ընկնում դեռ, և ժողովուրդ ջան, կով ընկավ, Այդպես արագ-արագ պետք է ջարդենք սրանք, տեսենք ինչ լավ բաներ ենք տնի։ Եվ կարող ենք կովին այստեղ դնել, ժողովուրդ ջան, նայեք։ Այս բանով կարող ենք կովին փակել, որ նա այստեղից դուրս չգա եւ ինձ չխանգարի։ Իմ մտով շատ պետքական բան է։ Հիմա այսպես փակենք եւ ժողովուրդ ջան, վերջ։ Այսպես ավելի լավ է, ավելի լավ է այստեղ մնա եւ հետո երբ սովածանանք, նրանք սպանենք եւ բաներ կուտենք։ Հիմա այսպես արագ-արագ ջարդենք։ Դեռ այդքան լավ բաներ չեն ընկնում։ Հիմա այսպես լիքը վերցնենք եւ ժողովուրդ ջան, մի հատ էլ կով, ավելի լավ է սրան էլ գցենք այստեղ։ Չգիտեմ տեղը կհերիքի թե չէ, բայց գցենք, ոչինչ, ավելի լավ է մեզ չխանգարեն։ Հիմա այս մեկին վերցնենք, բերենք այստեղ, ճիշտ է, պետք է մի քիչ նրան հարվածենք, բայց ոչինչ։ Հիմա սա վերցնում ենք, սրան գցում ենք այստեղ եւ դնում ենք։ Պես ենք տանում, չէ, ժողովուրդ ջան, տեղը չի հերիքի, ավելի լավ է սրան միանգամից սպանենք, թուրը իմ ձեռքին չէ հիմա, բայց սրան սպանենք, վերջ։ Ժողովուրդ ջան, մի ուդարով սպանեցի, հիմա այսպես արագ-արագ ջարդում ենք այս բլոկները, եւ ժողովուրդ ջան, դեռ այդքան լավ բաներ չեն ընկնում, այսպես արագ-արագ ջարդենք, տեսնենք էլ ինչեր են ընկնում, եւ ժողովուրդ ջան, մի հատ էլ ուգլ ընկավ, սա էլ է շատ պետքական բան, այսպես արագ-արագ վերցնենք այս ամեն ինչը, հիմա այսպես վերցնենք եւ վերջ, ժողովուրդ ջան։ Հիմա այսքան բաները կհերիքի։ Հիմա տեսնենք մենք այստեղ ինչեր ունենք, այստեղ ունենք շատ հետաքրքիր բաներ եւ ժողովուրդ ջան, մի հատ էլ սունդուկ ունենք, բայց երկրորդ սունդուկը մեզ պետք չէ այդքան էլ, սա չգիտեմ ինչ է, եկեք եւ ժողովուրդ ջան, եկեք տեսնենք ինչեր կարող ենք սարքել սրանցով։ Հիմա մտնում ենք այստեղ եւ տեսնենք ինչեր կարող ենք սրանցով սարքել։ Հիմա տեսնենք, կարող ենք այս բանից վերցնել, ժողովուրդ ջան, սա շատ պետքական բան է։ Հիմա սա այստեղից վերցնենք։ Եվ ժողովուրդ ջան, հիմա կտեսնեք սա ինչի համար է։ Սա հատուկ բան է, որով այսպես, նայեք, սա դնում եմ այստեղ, այսպես սխմում եմ եւ մտնում եմ։ Շատ պետքական բան է։ Ժողովուրդ ջան, այս վիդեոյում լիքը բաներ սարքեցինք, այ իմ այս տան մեջ։ Իմ մտով շատ հետաքրքիր բաներ եմ դրել։ Եվ ժողովուրդ ջան, այսպիսի վիդեո դարձավ։ Իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։